Кристаллайн, Համով ջուր, պատմական աղբյուրից։ Մինչ ԵԺԿ-ն հստակ արձանագրում է Արմեն Աշոտյանի քաղբանտարկյա լինելու հանգամանքը, շատ միջազգային կառույցներ եւ երկրի ներսում, Հայաստանի եւ դրսում կարծեք աչք են փակում, ինչու։ Գիտեք, ես կպատասխանեմ մեկ նախադասությամբ, այն նախադասությամբ, որով միշտ դիմում եմ միջազգային կառույցներին եւ օտարերկրյա դեսպաններին։ Խնդրում եմ Հայաստանում ընթացող գործընթացներին արձագանքել այնպես, ինչպես իրենք արձագանքում էին դրանց մինչև 2018 թվականը։ Դա միակ իմ խնդրանքը եւ պահանջն է միջազգային կառույցներից եւ օտարերկրյա դեսպանատներից, թե ինչու իրանք դա չեն անում, թե ինչու այդպես էլ ոչ մեկ Հայաստանում չարձագանքեց, չարձանա, բացի Գենդիմադի շրջանակներից, չարձագանքեց Եվրոպայի խոշորագույն քաղաքական կառույցի պնդմանը, որ Հայաստանում կան քաղաքբանտարկյալներ եւ պահանջին ազատ արձակել կփոխնախնդա Արմեն Աշոտյանին եւ մյուս քաղաքբանտարկյալներին, CDIS, Կենտրոնային Դեմոկրատների Միության հայտարարությանը, բազմաթիվ եվրոխորհրդանի պատգամավորների հայտարարությունները, դա ցողնում եմ արդեն մեր հեռուստադիտողների եզրակացության։ Նշեցիք արձագանքել այնպես, ինչպես մինչև 2018, այսինքն այնպես, ինչպես օրինակ արձագանքում էր ԵՄ նախկին դեսպան Պյոտր Սվիտալսկին, երբ բաց չէր թողնում դատու դատաստանները, երբ խոսում էր Հայաստանի ժողովրդավարության ճշմարիտ ուղիների մասին, այդպես։ Դե դա դրսևորումներից մեկն է, կարծում եմ, որ յուրաքանչյուր մարդու իրավունքներով ժողովրդավարական զարգացումներով զբաղվող ցանկացած կազմակերպության պարտքն է արձանագրել եւ հայրենասերներին, այլախոհներին, քաղաքական գործիչներին, Հայաստանի խոշորագույն կուսակցության փոխնախագահային, խորհրդարանական խոշորագույն կուսակցության փոխնախագահային ապօրինաբար բացառապես քաղաքական դարտապաճառներով դատում են։ Այդ պարագայում լռությունը իմ համար անընկալելի է։ Ես իհարկե դա կարող եմ դրա պատճառները ենթադրել, բայց դրանք պատիվ չեն բերում եւ ոչ մեկին։ Պարոն Մամիջանյան, նաև այսօր Փաշինյանի մի հայտարարության կուզեի անդրադառնայք, որպես արմատական ընդդիմության ներկայացուցիչ, փաստորեն պարլամենտում Փաշինյանը վստահեցրել է, որ Ադրբեջանի հետ հարաբերությունների կարգավորման ու խաղաղության 3 հիմնական սկզբունքները համաձայնեցված են, եթե կողմերը մնում են հավատարիմ այդ համաձայնեցված սկզբունքներին, ապա խաղաղության պայմանագրի ստորագրումը դառնում է իրատեսական, որքանով է իրատեսական։ Ես կարծացել եմ այդ հայտարարությունը, ամեն անգամ երբ Փաշինյանը խոսում է խաղաղության մասին, սա արդեն ցավալի եւ արյունոտ տենդենց է։ Ամեն անգամ երբ Փաշինյանը օգտագործում է խաղաղություն բառը, դրան հաջորդող ժամանակահատվածում լինում է պատերազմ, մահ, վիշտ, արյուն, այնինչ 5 տարի շարունակ Փաշինյանը բերել է հայկական երկու պետություններին։ Ես նույնիսկ չեմ ուզում պատկերացնել, թե այլ ինչ զիջումների է գնալու եւ այլ ինչ հանձնումների է գնալու Փաշինյանը ապահովելու համար այդ պատրաստականությունը, որովհետեւ ընդ որում պաշտոնական մակարդակում Ադրբեջանի կողմից նման պատրաստականության մասին խոսելու որևէ հիմք